Ստապոգնության ընդհանուր առմամբ ծառայության ասեմ, որ երևի կհիշեք, մենք 2 տարի առաջ, 1.5 տարի առաջ հաստատեցինք նույն ազգային ժողովով Հայաստանի եւ Ճապոնիայի կառավարության միջև կնքված համաձայնագիրը, ըստ որի դրամաշնորով ստացանք շտապօգնության մեքենաների հավելյալ 39 ուրեմն մեքենաներ, որոնք արդեն իսկ Հայաստանում են, դրանք ներկայումս կոմպլեկտավորման ընթացքի մեջ են, առաջիկա 2 շաբաթում կավարտվի այդ մակնշումը, կոմպլեկտավորումը եւ կհանձնվի առողջապահության նախարարությանը։ Կարող եմ ասել, որ սրանից հետո, այս համալրումից հետո մեր ամբողջ ազգային շտապօգնության պարկը արդեն բավական լավ իրավիճակ է ստեղծվում եւ մեր հաջորդիվ պլանավորումները ուղղված են լինելու դրանց ընթացիկ ուրեմն պահպանմանը, այսինքն այն կարողությունները, որ արդեն ստեղծել ենք, դրանց պահպանմանը եւ թույլ չտալ, որպեսի մաշվի այդ պարկը։ Ասեմ, որ մարզային բոլոր կառույցների ամրագրված շտապօգնության մեքենաները մեզ կողմից գույքագրվել են եւ մենք պարզեցինք, որ բավական չօգտագործվող հին հնամաշ մեքենաներ կան, որոնք որ առանձնացվեցին եւ հանձնվեցին պետական գույքի կոմիտեին, որ հետագա դրանց բախտը որոշվի, մնում են մարզային կենտրոններում միայն բրիգադներին համապատասխան մեքենաների քանակ եւ դրանք եւս ըստ աշխարհագրական դիրքի եւ այլ չափանիշների մենք արդեն կունենանք հստակ կրիտերիաներ։ Գիտեք, որ ունենք նաև ամենագնաց մեքենաներ, որոնք որ տրամադրում ենք սահմանամերձ բնակավայրերին, որտեղ այնտեղ ճանապարհային կարողությունները ենթադրում են այլ որակներ մեքենաների եւ այսպես ամբողջական քարտեզագրված ավտոպարկ կունենանք մեր շտապօգնության ծառայության համար։ Ընթացիկ ծրագրերի մասով ուրեմն ասեմ, որ հիմնական ուղղությունները այդ ավելացման գնալու է որոշակի գների վերանայման ծառայությունների դիմաց, որովհետև մենք ունենք ծառայություններ, որոնց գները բավական թարմ են, հաշվարկված են հաշվի առնելով իրական ծախսերը, բայց ունենք ծառայություններ, ուղղություններ, որտեղ որ գնագոյացման այսպես պրոցեսը տարիներ առաջ է իրականացվել եւ մենք դրանք վերանայելու կարիք ունենք։ Բայց մենք գնագոյացման պրոցեսին նայում ենք ոչ միայն այսպես զուտ ավելացման տոկոսային փորձում ենք ոչ թե տոկոսային ավելացում անել, այլ նաեւ գնագոյացման շրջանակներում դնել հստակ պահանջները, թե այդ ծառայությունների չափորոշիչները ինչպեսին պետք է լինեն եւ այդ չափորոշիչներից բխողել արդեն արվող ծախսերը, գնագոյացումը եւ արդեն փոխհատուցման գումարը ինչպես է փոխվելու։ Ասեմ, որ միջին այսպես ցուցանիշը վերանայման 7.2% է լինելու ծառայությունների, բայց սա չի նշանակում, որ բոլոր ծառայություններն են գները վերանայվելու, այլ փորձելու ենք այսպես հավասարակշռել, այո։ Ունենք ծառայություններ, որտեղ որ ապրանքների գները իջել են եւ մենք այդ ծառայությունների մասով նորից վերանայում ենք անում նվազեցման ուղղությամբ։ Եվ ունենք ուղղություններ, որտեղ դեպքային աճ ունենք, այսինքն ֆինանսական միջոցները ուղղվելու են հավելյալ դիմելիությունը սպասարկելու համար։ Գիտեք, վերջին տարիներին մեր առողջապահության ծրագրերի ընդլայնմանը զուգընթաց եւ դրանց իրականացմանը նաեւ ֆինանսավորման կարգապահությանը զուգընթաց աճել է քաղաքացիների կողմից պետական պատվերի շրջանակներում դիմելիությունը։ Դա կապված է նաեւ 2 այլ հանգամանքների հետ՝ COVID-ը եւ պատերազմը հետ պատերազմական ընթացքը իհարկե հանգեցնում են հիվանդացության աճ, նաև շահառուների աճ, որովհետև մենք օրինակ մեր զինծառայողների եւ նրանց հավասարեցված անձանց ընտանիքների մասով ունենում ենք ցավոք սրտի այս տարի էլ ունեցանք նաև աճ եւ որոշ մասերով էլ նաև հերթագրումներն ենք իրենց համար ավելի սահմանափակել, ինչը հանգեցնում է դեպքերի անընդհատ աճին։ Կարող եմ ասել նաև, որ 23 թվականին որոշ ուղղություններով մենք կունենանք դիմելության ավելի
balansavorum, որովհետև նոր ծրագրերը երբ որ ներառվում են, օրինակ քաղցկեղի վիրահատական միջոցառումները, երբ որ ծրագիրը հաշվարկվել էր ներդրման ընթացքում, մենք հենվել ենք նախորդի առկա ուրեմն վիճակագրական տվյալների հիվանդացության բերի վրա, որոնք այսպես չէին կարող ճշգրիտ մեզ ցույց տալ, թե ինչ ծախսեր են մեզ սպասում, բայց ընդհանուր առմամբ այլ երկրների փորձն էլ ցույց է տալիս, որ ցանկացած նոր ծրագրի մեկնարկը բերում է առաջին 3 տարիների ընթացքում դիմելույթյան աճի, 3 տարի հետո արդեն այս դիմելույթյան կորը բավականին հավասարակշռում է եւ նախորդիվ վիճակագրական տվյալները թույլ են տալիս ավելի ճիշտ կանխատեսել հաջորդիվ ծախսերը։ Ես համարում եմ, որ համակարգային կարևորագույն փոփոխություններից է նաև մեր էլեկտրոնային առողջապահության այսպես ամբողջական ներդրումը, որը ևս կարևոր գործիք է թե ծառայությունների ստացման վերահսկման առումով, թե դրանց հետագա մեր ծրագրերի ավելի ճիշտ ձևավորման համար։ Մի քանի կուզեի թվային ցուցանիշներ հրապարակել, օրինակ, տեսեք, 2022 թվականի 6-րդ ամսից մենք արդեն մինչև դա պիլոտային էինք իրականացնում, բայց ամբողջական ներդրեցինք դեղատոմսերի կենտրոնական ուրեմն գնումներով դուրս գրվող դեղորայքի համար դեղատոմսերի էլեկտրոնային ֆորմատը, այսինքն այս ֆորմատով այլևս միայն էլեկտրոնային ձևով է դուրս գրվում դեղատոմսերը, եւ մենք 2022 թվականի 6-րդ ամսին ունեցել ենք 16,000 դեղատոմս դուրս գրված, եւ 2022 թվականի 11-րդ, չէ, 11-ը լրիվ ամիս չի, 10-րդ ամսին արդեն 60,000 դեղատոմս ունենք դուրս գրված։ Ընդհանուր այս տարի արդեն 247,000 դեղատոմս դուրս է գրվել էլեկտրոնային կարգով, ինչը նախորդ տարվա 0-ին համեմատական է։ Այս առումով մենք առաջին էտապով կենտրոնացված դեղերն ենք ուրեմն դեղատոմս սերով դուրս գնման ամբողջ էլեկտրոնայնացնում, եւ հաջորդիվ արդեն մնացած բոլոր դեղատոմսերը եւս պետք է դառնան էլեկտրոնային դուրս գնման ենթակա, բայց քանի որ ընդհանուր առաջնային օղակի մեջ այս համակարգը ներդնելը հենց առաջին էտապն է շատ բարդ, թե տրեյնինգները, թե սարքավորումներով համակարգիչներով ապահովելը, հաջորդիվ մեր կարծիքով մյուս հատվածները շատ ավելի արագ պիտի ընդգրկենք։ Սա որպես մեկ օրինակ, ասեմ, որ 2022 թվականին նաև ուրեմն ուժի մեջ մտավ անկանխիկ գործարքների մասին պահանջը բժշկական կենտրոնների համար, եւ Երևան քաղաքում ուրեմն այլևս բժշկական կենտրոնները կանխիկ սպասարկում չեն իրականացնում, եւ ելի մի համեմատական բերեմ, 2021 թվականի սեպտեմբերին անկանխիկ ձևով Երևանում սպասարկվել է 1,203,000 դրամ, այսքան գումարի բանը իրականացվել տրանզակցիա, իսկ 22 թվականի սեպտեմբերին արդեն 66 միլիարդ։ Սա բավական, այսպես ասեմ, մտահոգիչ եւ սկզբից վախեցնող ռեֆորմ էր, եւ մենք մինչեւ ուժի մեջ մտնելը երկար աշխատանք ենք տարել բժշկական կենտրոնների հետ պատրաստվելու այս ռեֆորմին, որպեսզի մեր պացիենտների համար էլ անհարմարությունները հնարավորինս նվազեցնենք։ Առաջին 1-2 ամիսներին դեռ կարելի ասել, որ ունեինք փոքրաթիվ թե տեխնիկական, թե այսպես կազմակերպչական խնդիրներ, բայց այս պահին կարող ենք արձանագրել, որ արդեն իսկ փաստ է, որ անկանխիկ ձևով են իրականացվում գործարքները։ Սա ինչ է բերում։ Սա բերում է նրա, որ մեր ընդհանուր առմամբ Հայաստանում ուրեմն սպառվող ծառայությունները, առողջապահական ծառայությունները ավելի թափանցիկ են դառնում, մենք ավելի ճշգրիտ պատկեր ենք ունենում, թե որ ուղություններով, որ հիվանդությունների գծով է մեր հիմնական դիմելիությունը, ինչը նաև հետագայում ապահովագրական համակարգի ներդրման համար շատ կարևոր
ուրեմն գիտելիքային հենք է, այսինքն մենք շատ ավելի օբյեկտիվ պատկեր ունենք, թե ինչ չափով առողջապահական ծառայություններ ենք սպառում։ Որովհետև մինչ այս մենք ունեինք ավելի հստակ պատկերը միայն պետական պատվերի շրջանակներում մատուցվող ծառայությունների վերաբերյալ, բայց ամբողջ հանրապետության պատկերը իհարկե դառնում է ավելի ակներև։ Ասեմ, սրան նպաստելու է նաև, որ էլեկտրոնային առողջապահության համակարգ է ներմուծվելու նաև վճարովի ծառայությունների ամբողջական պատկերը, որը ևս մեզ կբերի թե թափանցիկության, թե վերահսկելության ավելի լավ պատկեր։ Մեր պացիենտները, մեր քաղաքացիները այսուհետ իրենց հավելվածներով հեռախոսի մեջ տեսնում են, թե իրենց կողմից ստացած ծառայությունների բովանդակությունը, իրենց բժշկի տվյալները, այլ նաև թե պետությունը ինչքան գումար է փոխանցել իրենց որոշակի ծառայություն ստանալու դիմաց։ Եվ սա բերում է, որ անձնական նաև վերահսկողության, որ պացիենտները տեղեկացված են, թե պետությունը իրենց վրա ինչ գումարներ է ծախսում։ Ասեմ, որ կապիտալ շինարարությունների մասով, եթե թույլ տաք մի փոքր ավելի մանրամասը ներկայացնեմ, կառավարության ծրագրով մենք առաջիկա 5 տարիներին պետք է իրականացնենք առնվազն 50 բժշկական կենտրոնների վերակառուցում, կառուցում եւ վերակառուցում ու ամբողջական վերազինում, ու մեր առաջիկա տարիների մեջ բաշխվածությամբ մենք կարծում ենք, որ ընդհանրիկ նաև ֆինանսական այսպես բարեհաջող ավելացումների պարագայում պետք է ամբողջությամբ այս խոստումը իրագործենք։ Այս պահին 2022 թվականին մեր կապիտալ ուրեմն շինարարությունների ընդհանուր ցանկը ներառում է 13 բժշկական կենտրոն։ 2023-ին ավելանում են ևս բժշկական կենտրոններ, եւ հիմնական ուղղվածությունը 23 թվականին լինելու է մարզային ամբուլատորիաների վերակառուցման, վերազինման նախագծերը։ Մենք նախատեսել ենք թվով 20 ամբուլատորիաների ուրեմն նախագծանախահաշվային աշխատանքներ հաջորդ տարվա մեջ, եւ բանակցություններ ենք վարում քաղշին Կոմիտեի հետ դրանք անել մոդուլային տարբերակներով, այսինքն ունենալ մեկ նախագծված տիպային ամբուլատորիա, որը հետո տեղակապումով կարող ենք տարածել նաև բնակավայրերում։ Բացի դրանից ներառված են նաև Շիրակի մարզում պոլիկլինիկայի վերակառուցում, Վանաձորի պոլիկլինիկայի վերակառուցում, եւ ես ընդգծում եմ, որովհետեւ այս ուշադրության փոփոխությունը ակներև է, որ ինչպես մենք խոսք ենք տվել կառավարության ծրագրում, որ առողջության առաջնային օղակի հզորացումը լինելու է մեր առաջնահերթություն, մեր առաջիկա ծրագրերն էլ հենց կոչված են ուրեմն ծառայելու այս նպատակներին։ Հաջորդ տարի դրված է նաև արդեն շինարարությունները Արմավիրի եւ Արարատի մարզում մեր հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի երկու մասնաշենքերի եւ Վանաձորի ինֆեկցիոն մասնաշենքի վերակառուցումը, արդեն նախագծման աշխատանքները այս տարի ավարտվել են։ Համաշխարհային բանկի ծրագրերով մենք ունենք երկու բժշկական կենտրոններ, որոնք որ կավարտենք 2023 թվականին, մեկը Մարտունու բժշկական կենտրոնն է եւ մյուսը Մարտունովն 69 մահճակալանոց ամբողջական կենտրոն, եւ մյուսն էլ Եղեգնաձորինն է։ Եղեգնաձորինը 36 մահճակալով բժշկական կենտրոն է։ Արդեն Մարտունու նաեւ վերազինման համար անհրաժեշտ գույք եւ սարքավորումներով մրցույթները կայացել են, եւ կարծում ենք, որ ապրիլ ամսին կհանձնենք շահագործման Մարտունու բժշկական կենտրոնը։ Մեր ծրագրերով Վայոց Ձորինը դեպի Աշուն է, Աշնանը ևս կունենանք արդեն պատրաստի այս կենտրոնը։